Ձայնը տրվում է պարոն Սպարտակ Սերանյանին, հարգելի պարոն Սերանյան, համեցեք, վերադարձեք ձեր հարազատ ազգային ժողովի ամբիոն, մենք ուշադրությամբ կլսենք ձեր հայտարարությունը։ Սպարտակ Սերանյան։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, վերջին շրջանում ականատեսենք շատ մտահոգիչ ու հնարավոր հետևանքների իմաստով խիստ վտանգավոր մի իրողության։ Համապարփակ և բազմաշերտ քարոշչություն է իրականացվում Հայաստանի Հանրապետությունում, Արցախում, Ջավախքում, ավանդական և նոր Սփյուռքում գործող, այսինքն համահայկական ընդգրկում ունեցող հոգևոր քաղաքական մշակութային բարեգործական կառույցների, ինստիտուտների, կազմակերպությունների և հաստատությունների դեմ, որոնց անշուշտ բոլորը ճանաչում ենք։ Նախկինում բազմիցս դիտարկված այս գործընթացի ներկայիս առանձնահատկությունն այն է, որ փորձ է արվում այն նմանեցնել, նույնիսկ նույնականացնել Հայաստանում տեղի ունեցած համառոտ ժողովրդական շարժման ձևերին, հռետորաբանությանը և պայքարի մեթոդներին, դրանով իսկ միտում ունենալով լեգիտիմացնել, հանրության աչքում արդարացնել այն, ավելին ստանալ հանրության աջակցությունը։ Անշուշտ, սակայն, այս ամենն ունի բոլորովին այլ նպատակադրում, այն է սերմանել անվստահություն համահայկական այս կառույցների հանդեպ, խոչընդոտել դրանց բնականոն գործունեությունը և որպես արդյունք ազգային ավանդական կառույցներին դուրս մղել ազգային կյանքից։ Եղածը քանդելու փոխարենը որևէ գործուն մեխանիզմ չներկայացնելու այս մեթոդաբանություն խիստ վտանգավոր է։ Օգտվելով առարկայական և ենթակայական դժվարություններից, խնդիրներից, անհատական կամ խմբային շահախնդրություններ հետապնդելու ճանապարհով փորձ է արվում խարխլել սերունդների ջանքերով ստեղծված կառույցները ու թուլացնել նրանց ձեռքբերումների դերն ու նշանակությունը հայության կյանքում։ Այս համապարփակ հակակառուցության երևացող թիրախները անձիք են կամ առանձին խմբեր, սակայն կառուցությունը ունի ինստիտուցիոնալ բնույթ։ Խաթարել այն, կրկնում եմ, համահայկական ընդգրկում և տարածվածություն ունեցող կառույցների գործունեությունը, որոնք սերնդեսերունդ իրականացել է կարևոր մեկ գործառույթ, ոչ միայն հայապահպանություն Սփյուռքում, ոչ միայն ի նպաստ Հայաստանի ու Արցախի գործունեությունը տարբեր երկրների պետական, քաղաքական, հոգևոր, հասարակական, գիտակրթական մշակութային միջավայրերում, այլ անփոխարինելի կարմուրջ մի կողմից Հայաստանի քաղաքական, պետական, հոգևոր, մշակութային կառույցների ու հասարակական մյուս ինստիտուտների և մեր աշխարհասփյուռ հայության, մյուս կողմից վերջիններիս միջոցով ամբողջ աշխարհի հետ։ Ազգային կառույցների հանդեպ այս ապազգային միտում ունեցող հերթական քարոզարշավը նպատակ ունի նաև սահմանափակել դրանց ազդեցությունը երկրի և հասարակության կյանքում։ Այս գործընթացը վտանգավոր է նաև մեր պետականության համար հարափոփող բազմաթիվ վտանգներով ու մարտահրավիրներով լի մեր ժամանակներում։ Ուստի այս հակակառուցության դեմ անհրաժեշտ է միավորել ոչ միայն ազգային բոլոր կառույցներին, այլև ունենալ պետության աջակցություն ու քաղաքական համապատասխան լուրջ խորքային քաղաքական ծրագրավորումը։ Մի ծրագրավորում, որը ոչ միայն կչեզոքացնի այս վտանգավոր միտումները, այլև նոր բովանդակություն, նոր մեթոդաբանություն, նոր նշաձող ու լույս կհաղորդի համահայկական ազգային կառույցներին, հաշվի առնելով ժամանակակից աշխարհի միտումներն ու Հայաստանի ու հայության առջև կանգնած նոր մարտահրավերները։ Վերջացնում եմ, որովհետև համահայկական տարածում ունեցող ազգային կառույցները ունեն նաև կարևորագույն մեկ գործառույթ ևս՝ ամրապնդել մեր պետականությունը, բազմապատկել պետության կարողականությունը, համալրել հայրենիք Սփյուռք կապերը իրենց փորձով, բովանդակային գործունեությամբ ու գաղափարախոսությամբ։ Շնորհակալ եմ։